We are very happy to welcome here you from coming from Armenia. Մենք շատ ուրախ ենք ողջունելու ձեզ, որ Հայաստանից եկել եք մասնակցելու նոր Lexus LM-ի շնորհանդեսին այս գեղեցիկ երկրում, Լեհաստանում. Beautiful country of Poland. Նոր խոսք եւ նոր մոտեցում նրանց համար, ովքեր ցանկանում են, որ մեքենան լինի ավելին, քան պարզապես փոխադրամիջոց։ Lexus-ում գիտեն, ինչի մասին են երազում էսթետ ավտոսիրողներն ու հայտարարում են, այդ երազանքներն արդեն իրականություն են 4 եւ 7 նստատեղով Lexus LM-ի տեսքով։ Նրբագեղ, հարմարավետ, շքեղ, ամբողջովին նոր Lexus LM ավտոմեքենա նկարագրող հիմնական բառերն են, եւ Լեհաստանի ամենակոլորիտային քաղաքներից մեկում, Կրակովում անցկացվող շնորհանդեսին մասնագետները բացատրում են, թե ում համար է նախատեսված եւ ինչու պետք է ձեռք բերել հենց այս ավտոմեքենան։ We have three different type of customers. Մենք ունենք հաճախորդների 3 խումբ։ Առաջինը VIP ուղևորափոխադրումներ կատարողներն են, հյուրանոցներ կամ այլ ընկերություններ։ Երկրորդ խումբը բիզնեսի մարդիկ են, ովքեր իրենց գործունեության մի մասն անցկացնում են շարժման մեջ։ Այսպիսով, նրանց անիվների վրա գրասենյակ է պետք, որպեսզի կարողանան կենտրոնանալ աշխատանքի վրա։ Իսկ հաճախորդների 3-րդ խումբը անհատներն են, մարդիկ, ովքեր կարող են ձեռք բերել 7 տեղանոց նոր Lexus-ը որպես ընտանեկան փոխադրամիջոց։ Family vehicle. Եվ այսպես 2.5 լիտրանոց ինքնալիսկավորվող հիբրիդային էլեկտրաշարժիչ անվտանգ եւ կայուն կառավարում անգամ շրջադարձ կատարելիս, ոլորանների եւ սահող մակերեսների վրա երթևեկելիս, միևնույն ժամանակ առավելագույն հարմարավետություն ուղևորների համար, որ նրանք չզգան անգամ արգելակման պահը։ Lexus-ը համատեղել է հաճելին հարմարավետության հետ եւ սա այն բացառիկ դեպքն է, երբ վարորդի եւ մեքենայի միջև կա իրական երկխոսություն։ Lexus LM-ը վստահելի եւ խելացի փոխադրամիջոց է, այն համալրված է վերջին սերնդի Lexus Safety System Plus ակտիվ անվտանգության եւ վարորդի աջակցության համակարգերով։ Դրանք կարող են հայտնաբերել վթարի ռիսկերի ելավելի լայն շրջանակ անհրաժեշտության դեպքում փոխանցել ազդանշաններ, որոնք կօգնեն կանխել վթարները։ Վարորդներն արդեն հասցրել են ծանոթանալ Lexus LM-ի բոլոր առավելություններին, իսկ նրանք, ովքեր մեքենա չեն վարում, ինչպես օրինակ ես, նոր փոխադրամիջոցի ամբողջ հարմարավետությունը կարող են գնահատել ուղևորների համար նախատեսված սրահում։ Իսկ այստեղ ասում են ինքնատիպ լուծումների եւ նորարարական առաջարկների պակաս չկա։ Նոր Lexus-ի հիմնական առանձնահատկություններից է նաև անձնական տարածքը, այն հարմարեցված է ինչպես աշխատանքի, այնպես էլ հանգստի համար։ LM stands for luxury mover. LM նշանակում է luxury mover, շքեղ փոխադրամիջոց։ Հենց շքեղությունն է այս մեքենայի հիմնական առանձնահատկությունը։ Այն նախատեսված է VIP ուղևորներին բացարձակ հարմարավետության պայմաններում փոխադրելու համար։ Իսկ միջավայրն ու նստատեղերը նման են ինքնաթիռի բիզնես դասի կամ առաջին կարգի նստատեղերին։ Մենք ունենք հսկայական էկրան, հրաշալի պատկեր, հարմարավետություն, շատ լռություն, մերսող նստատեղեր, ասել է թե ամեն ինչ ձեր կյանքը լիարժեք դարձնելու համար։ Հիմա ըստ հերթականության ամբողջովին նոր Lexus LM-ի ինտերիերն այս ապրանքանիշի շքեղությունը անհատականացնելու տեսլականի մարմնացումն է։ Դուք երբևէ մտածել եք, որ մեկ մեքենայում կունենաք մի ամբողջ տնային կինոթատրոն ու շքեղ դասի մեքենաներում երբևէ ներդրված ամենամեծ էկրանը, որն ապահովում է բարձր որակի պատկեր։ Ուղևորն ինքն է որոշում ինչ դիտել կամ լսել ճամփորդության ընթացքում։ Այս վահանակները մուլտիմեդիան լիարժեք կառավարելու հնարավորություն են տալիս։ Սենսորային վահանակների միջոցով հնարավոր է կառավարել նաև նստատեղը, այն կարող է ամբողջովին հորիզոնական դիրք ընդունել, մերսել տարբեր ռեժիմներով, նաև ջերմացնել։ Նման լուծումներով Lexus-ը բացարձակ նորույթ է շքեղ դասի մեքենաների շուկայում։ Ինքնուրույն կարող եք կարգավորել նաև սրահի ջերմաստիճանը, լուսավորությունը, օդի որակը, կառավարել անգամ դեցիբելները։ Կատարյալ անդորը նոր LM-ի առաջնահերթությունն է։
իսկ նրանք, ում համար առայժմ ամենակարևոր մարդիկ ընտանիքի անդամներն են, կարող են ձեռք բերել 7 տեղանոց Lexus LM-ը, որն ունի նույն շքեղությունը, հարմարավետությունն ու ֆունկցիաները։ Այսպիսով փոխադրման ընթացքում Lexus LM-ի ուղևորների համար նախատեսված սրահը դառնում է VIP ուղևորի անձնական տարածք։ Սա կոչվում է առաջին կարգի հարմարավետություն, որը ճապոնական Omotenashi հյուրընկալության բարձրագույն արտահայտությունն է։ Ու պատահական չէ, որ Lexus LM-ն արդեն համակիրների պակաս չունի։ We are very pleased, honestly. Անկեղծ ասած, մենք շատ գոհ ենք այն պահից, երբ հայտարարեցինք մեքենայի մասին, արդեն ավելի քան 650 պայմանագիր ենք կնքել հաճախորդների հետ։ Մարդիկ իսկապես ցանկանում են գնել այս մեքենան։ Այժմ մենք պատրաստվում ենք սկսել մեքենաների առաքումը, իսկ հաջորդ տարի նախատեսում ենք վաճառել առնվազն 1000-ը Եվրոպայում, ինչը 2 անգամ ավելին է, քան նախապես ակնկալում էինք. Which is more than twice what we initially anticipated. Իսկ ինչու որոշեցին հենց Լեհաստանի Կրակովում կազմակերպել նոր Lexus-ի շնորհանդեսը։ Գեղեցիկ երկիր է, գեղեցիկ քաղաք, դա է պատճառներից մեկը։ Նաև բիզնեսի տեսանկյունից Լեհաստանն այժմ Lexus-ի ամենամեծ շուկաներից մեկն է, մասնավորապես LM-ի ամենամեծ շուկաներից մեկը։ Նոր Lexus-ն արդեն Հայաստանում էլ է մնում է հստակեցնել կարևոր մարդկանց շրջանակն ու առաջին կարգի հարմարավետությունը վայելել հայաստանյան ոչ պակաս գեղատեսիլ ճանապարհներին։ Արփինե Թամրազյան, Աչո Ծագարելի, Նրաբեր, Կրակով, Լեհաստան։